Genesis ուղեղային կենտրոնի տնօրեն վերլուծաբան Աբրահամ Գասպարյանը, որը պետք է ուրեմն ելույթով հանդես գալ, բայց կարծես ըստ երևույթին վերջին պահին ուրեմն պետական շրջանակների կողմից խնդրանք է այդպես ներկայացվել, որ Աբրահամ Գասպարյանը ելույթ չունենա այդ միջոցառման ժամանակ եւ ընդհանրապես համայնքում հանդիպումներ չունենա։ Հիմա ըստ օդում կախված լուրերի այդտեղ խառն է եղել Հայաստանի Հանրապետության դեսպանության մատը եւ հիմնականում նրանց պահանջով է եղել, որ այդ պահանջը Հայաստան պետական մարմինները ներկայացրել են, այլապես իրենք որևէ խնդիր չունեն մեր համայնքի հետ նման միջոցառումներ կազմակերպելու։ Իհարկե, միջոցառումը ամեն դեպքում տեղի է ունեցել, տեղեկացա, ուրեմն ուրիշ բանախոս է եղել, Ալիք օրաթերթի խմբագիրն է ելույթ ունեցել եւ 10 անգամ ավելի թունդ ելույթ է ունեցել, ինչ որ հավանաբար Աբրահամ Գասպարյանը կունենար այդ միջոցառման ժամանակ, եւ այդ միջոցառման ժամանակ ժողովուրդը ծափերով ողջունել Աբրահամ Գասպարյանին, որ այդտեղ ներկայություն է եղել։